Հայաստանն ու Ադրբեջանը դադարեցրել են ռազմական գործողությունները Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում, երկու երկրների զինված ուժերի ստորաբաժանումները կանգնեցվել են իրենց սահմաններում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի գլխավոր օպերատիվ վարչության պետ Սերգեյ Ռուցկոյը։ Ռուսաստանի զինված ուժերի զորամիավորման առաջապահ ստորաբաժանումները վերահսկողություն են հաստատել Լաչինի Բիդնյանսկում և Լաչինի ճանապարհի Լիսագորի հատվածում ժամանակավոր դիտակետերի տեղադրմամբ։ Ռուցկոյը նշել է, որ հակամարտության գոտում գործող ռուսին որականները կապի ուղիներ են ստեղծել Ադրբեջանի և Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբերի հետ միջադեպերը կանխելու և խաղաղապահների անվտանգությունը ապահովելու համար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ՌԻԱ Նովոստիին է տրամադրել Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների տեղակայման քարտեզը։ Նախորդին ռուս զինվորականները սկսել են ժամանել Հայաստան, իսկ մի մասն արդեն մեկնել է նշանակման վայրեր։ Նրանք շփման գծի և Լաչինի Միջանցքի երկայնքով կստեղծեն 16 դիտակետ։ Խաղաղապահները կիրականացնեն նաև ռազմական ոստիկանության ստորաբաժանումների առաջադրանքներ։ Նրանք պատասխանատու են շփման գծի երկայնքով պարեկություն իրականացնելու, շարասյունները և բեռները ուղեկցելու համար։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը ընդունել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հրադադարի ռեժիմի վերահսկման նպատակով ժամանած Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ քննարկվել են խաղաղապահ ստորաբաժանման կողմից առաքելության կազմակերպման և իրականացման հարցեր։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների գործառույթները ներառյալ նրանց կողմից մշակութային ու կրոնական օբյեկտների պաշտպանության հարցը դեռ պետք է հստակեցվեն։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Խոսնակը նաև մեկնաբանել է Թուրքիայի նախագահի աշխատակազմի այն հայտարարությունը, թե Ղարաբաղում հրադադարի պահպանման դիտարկման կենտրոնը նախատեսվում է տեղակայել Ադրբեջանի կողմից գրավված տարածքում։ Պեսկովը հստակեցրել է, որ դա չի համապատասխանում ռուսական կողմի տեսակետի հետ և որ կենտրոնը պետք է տեղակայվի հենց Ադրբեջանի տարածքում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողան այսօր հայտարարել է, որ Մոսկվան և Անկարան արձանագրություն են ստորագրել ռուս-թուրքական համատեղ կենտրոնի ստեղծման վերաբերյալ, որը պետք է հետևի Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի պահպանմանը, հաղորդում է 10-ը։ Մոսկվան պատրաստ է ԵԱՀԿ Մինսկի խմբի միջոցով Վաշինգտոնին տեղեկություն տրամադրել Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցման մասին երեք երկրների ղեկավարների համատեղ հայտարարության վերաբերյալ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի փոխարտ գործնախարար Սերգեյ Ռյապկովը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մոտ ժամանակներում կհանդիպի Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ, ասվում է Ելիսեյան պալատի կայքում հրապարակված հայտարարությունում։ Ֆրանսիան գտնվում է համաձայնագրի պայմանների վերլուծության փուլում և ակտիվորեն խորհրդակցություններ կվարի Ռուսաստանի հետ Հայաստանի շահերը պահպանող և հարգող քաղաքական կայուն լուծման հասնելու համար։ Ազատության հրապարակում 17 կուսակցությունների հանրահավաքից ժամը 15:30-ի դրությամբ 129 անձ բերվել է ոստիկանություն, նրանցից 41 մարդ արդեն ազատ է արձակվել։ Ֆակտոր AM-ի հետ զրույցում այս մասին հայտնել են Հայաստանի ոստիկանության հասարակության հետ կապի և լրատվության վարչությունից։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից տեղեկացնում են, որ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը այցեր է իրականացնում ոստիկանություն և ազգային անվտանգության ծառայություն կապված անձանց բերման ենթարկելու և հրավիրելու դեպքերի հետ։ Պաշտպանի իրավասության շրջանակում ձեռնարկվում են անհրաժեշտ քայլեր։